Երևանը սրում է իրավիճակը, բայց Մոսկվայի կարմիր գծերը չի տրորում։ Ով է ի վերջո հայ-ադրբեջանական բանակցության երրորդ կողմը։ Չգիտի երբ, բայց մարզպետը վստահ է, որ սահմանագծումը հենց Գեղարքունիք հասավ, ադրբեջանցիները հետ են քաշվելու։ Եթե ինչ-որ տեղ կա, որ որևէ մեկը հետ չի գնացել, վստահ եմ, որ հետ կգնա։ Էստաֆետը փոխանցեց նոր սերնդին ու հանդես եկավ հրաժեշտի ուղերձով, ինչով է զբաղվելու 81-ամյա Բայդենը։ Ասադ Էրդողան հնարավոր հանդիպման թեման մնում է ինտրիգային, մինչև այդ Կրեմլում հանդիպում է կայացել Պուտինի հետ։ Բալը թանկա, հասկավող չի։ Շուկայի անհավանական գներն ու էպիկենտրոնի շրջայցը մայրաքաղաքի շուկաներում։ Թանկա դեռ ուրիշ տարիների համեմատ է սեզոնին, այդպես չպետք է լիներ։ Եվ Հայաստանի սոխակի մեկ դարյա վավերագրությունը, տարին հոբելյանական է։